Dar sunt ce-o să-mi ia patalul în vere.
սակայն չի կարող թե ինչպես է անցնում իմ կյանքը, ոչ թե անցնում է այլ այգում, մի ներքին դառը կրակով, որի դեմ անզոր եմ ու անօգնական։ Արդյոք դու ո՞ր ճանապարհներին հեռու ես, մաշու, երջանիկ ես։
Եսոտար եմ արդեն այն հուշի, ուրվեն էր երազ ուղակ ուշնար։ Սարնաչերով եմ նայում ես, հեղում նեղատորելիս ծնոքին հիմա, ուրիշից լսատ մի երկ է թվում, ուտե եվ կաղջ է, բայց իմը չենյա։ Են ոչ մի կանչի ես դեն չեմ տարիս, իսկ եթե լսվեն խոսքերը թանկարծ, եթե քեզ տեսնեմ վերադառնալիս, քեզ ինչպես կանչեմ։ Ես այն չեմ, այն չեմ։ Կուշ երազով պաճուճիչ ոգիս, նստիկ մարջիս մողուտուխուր երջի, մազերը պրի ամնադանչ կրսքիս, ու մեր պայպայի սիտը ստարակի, չովայց արկահեց մեր որեն իչիր, մազերը պրի ամնադանչ կրսքիս, անուշ երազով սիրտը սպաճուճիր, ծնոր կուշերը ամոքի ոգիս։ Ինչու եմ այսպես թուլացել, շատը վրաս եմ առել, պատացվել, բայց
ասում եմ, գլուխս պտտվում է։ Սակայն դուրեկան է նստել այնպես ու մտածել հեռավոր կողմերի մասին։ Եվ ամենից հաճախ ես դառնում եմ տուն, դեպի մեր գյուղը և մեր գետը, մեր տան դիմացի բլուրը։ Այնքան հրաշք ու դրական բան կար մեր գյուղում, գետի ափին, մտրի մոտ։ Կարծես թե դարձել եմ ես բլուրն առաջվան մեր Thank you.
Și cartea-s ceva la străța ta după ce am trebuit la lață. Mă simt că e păcat. Bă, urci. Te rog. Mă trebuie și casă, că după am ce nu spune că am vrea orice. Mă trebuie că nici asta e zărăcea bani? Îi lasă, că Petre Grinar facea Biblia. Da, mă simțe. Foci tot, foci mai mult să cavăm. Herații, morații din Sabel. I mugin nisht mëtin me lavon, të bilam im dëshkon të sabinet. Im t'jam pal anvahqan mi gishen, in që jo poq mi shok që i zhëtta. Veraci, moraci mi gishin, i dzaj pes, loq pes mi gëta. Bu sabin mutun me të tokin, im gëkhin të ngarev që kënda. Lok jetun, lok arcun të olini, i dzaj pes, loq pes mi gëta. Ce vercin orele ne-a aflat parastea.
Տեղի ղեկավարության աջակցությամբ ցուցադրվում են փակցնում տաճակատին, որտեղ հայրեն եւ ռուսերեն գրված են։ Այս տան իր կյանքի վերջին օրերն է ապրել հայ մեծ բանաստեղծ Վահան Տերյանը։ Գերեզման տեղը գոնե մտավոր ճշտությամբ անհնար է լինում պարզել։ Թաղման մասնակիցներից ոչ մեկին չեմ գտնում։ Հին գերեզմանը լքված է։ Ժամանակին բանաստեղծի շիրմի վրա եղել է սոսկ մի փայտեխար հակիրճ մակագրություն։ Տխուր տրտում հուշերով տոգորված, ես շրջեցի օրենբուրգի 5 գերեզմանոցի սամաններում։ Ես ոտնատակ չարեցի եւ ոչ մի լքված գերեզմանաթուն, ու մտքումս վերականգնեցի Տերյանի դեռևս 1904 թվականին գրած բանաստեղծությունը։ Իմ գերեզմանին դուք չմոտենաք, հարկավոր չէ ոչ ծաղի, ոչ սուկ, հանկարծ զարթնի ջեմ լավ փապա, սիրտը շի գտնի, ոչ մի արտասուք։ Իմ գերեզմանը թող լինի հերթում, ուր մահացել եմ շշու, երկու ձայն թող շուրջս բռնի անաս լրություն, թող ինչ հիշեմ, թող ինձ կորանա։ Իմ գերեզմանին դուք չմոտենաք, թողեք թող ամչի իմ սիրտը հոգնած, թողեք որ լինեմ հեռավոր մենակ, որ զգամ ասել եւ ցնող կերնած։ Գերեզմանոցի սահմանից հանդիսավոր արարողության խող է տեսնում, որը նվարդը բերում է Երևան։ Կոմիտասի եւ մյուս մեծերի կողքին Վրան Սեփրյանի տեսակ ավելանում է եւս մեկ շիրիմ։ Տերյանի այս խորհրդանշական շիրիմը դարձել է ուխտատեղի, ուր այցելում ծաղիկներ են բերում եւ կարդում սիրելի պոետի հոգեզմայլ տողերը։ Սահուն քայլերով ամուսնուած, ուրբեն կրկուշ ու թիթեր միստ մեր անձան, ծաղիկ ու կանաչ մեռնիկ շրելով, իրիկնաժամին թուպեր նորոյով հոգի պես թեթեց մի ուզու անձան, մի գունատ աղջիկ կերման շորելով։ Հարու արդուն ասում եմ ես, մնաք բարով, երկնի մոգին։
կանաչ ծովին անտարնեի խոր մթին, գարնան ամպին իս ոլորդում ասում է ես, մնակ պարը։ Ոսկե շղթային հուշերի, իմ գիշերի, իմ պչերի, արպետերին ոսկե արդում ասում է ես, մնակ պարը։ Ծաղիկներին դեր չբացված, դեր չկիզված հոգիներին մանուկներին վար խլրտուն ասում եմ ես, մնակ բարով։ Գնում եմ ես, մի մութ աշխար, հեռու երկիր, էլ չեմ կարող, բարի հիշեք ինչ ձեր սրտում, մնակ բարով, մնակ բարով։ Ես
տարբեր դրել այդ հայկական համայնքի հրաշալի դունը կառուցել հայկական որտեղ Տերյանի հանգարանը տեղափոխել է դրոսից հայկական դունով կլի մի օր ուղղություն մտեք եք տեսնեք հրաշալի դունը որտեղ բացեցին նախապատերը Հայաստանի և Ռուսաստանի այսօր մեր միջոցառմանը մենք փորձել ենք հրավիրել արժեք շապնակ գրավել այս այն մարդկանց որոնք կապում են Տերյանի հետ Տերյանի մշակութային կենտրոնի կմոլեն Սահմանադրական պատարանի աշխատակազմի ղեկավար պարոն Արուշան Հակոբյանը Thank you.
այսօր դատարի չենեկիտ, ունեն իրենց խոսկը, իրենց հարկներու նվերները մեր երեխաներին։ Իմիջանես մենք գովոր դպրոցներից հրավիրել ենք հրաժարանի մրցույթի հաղթողներին և այս մասնակիցներին։ Եվ մի բան մի ծրագրեց Պարոն Հակոբյան, եթե հանրապետությունում պետք է ինչ-որ մրցանակներ լինեն, թե ինչպես չգիտեմ գնահատվել ձերանական տարին և ամփոփումը, այս աշխատերից նույնպես հրավիրել այդ օրվան։ Ով ցանկությունի Thank you.
Հայաստանի թիմի 7 դպրոցի աշակերտի Հանանյա Մամիկյանի։ Այսպիսի քարով Տերյանի բանաստեղծությունների ընտրանին
Բանաստեղծն հատկա հատուկ պատճառով, որը 125 ամայ կապակցության վերականգնել է։ Imacu arachim
Sahel, gömerne